Այսօր զագազարդ է։ Հիսուսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Եվ հատվածը, որ մեզ այս պատմությունը կներկայացնե, Հովաննու 12-ի մեջը կգարտանք 12-րդ համարին, 12-րդ համարներ գսե, հետևյալ օրը շատ ժողովուրդ իր դոնին եկած, որ դոնին եկած էին, երբ լսեցին, թե Հիսուս Երուսաղեմ գուքա, արմավենիի ոստեր արին ու ելան զանիգա թիմավորելու և գաղաղագեին, ով սաննա օրդնյալ է Իսրայելի թագավորը, որ դերոճը անունովը գուքա։ Պատկերը շատ հստակ է, թե ինչ կպատահեր, շատ-շատ կարոզներ լսած ենք այսօր մասին և այսօր կփորձեի, որ այս ծաղկազարդին դարբեր անգույնը մնայինք, որ մեզի նոր քաղնիկներ դա, նոր օգտագարություններ ունենա և անցնող քանի դարիներուն բավական կողմերը նայեցանք այս ծաղկազարդի պատմության, վերջին դարին ավանագին մասին խոսեցանք, որում վրա Հիսուս նստած էր և խոսեցանք, թե ինչ տեսակ թասեր կան այդ ավանագին մեջ։ Եվ այսօր դերը սրդիս վրա տրավ, որ խոսիմ արմավենի ոստերուն մասին։ Այդ արմավենի ոստերը, որոնք ժողովուրդը բռնած օսաններ կգանչեին։ Ինչու արդյոք արմավենի ջուղեր բռնեցին և արմավենի ջուղեր վերցնելով օսաններ աղագեցին։ Կարելի էր, որ Եղևնիի ջուղեր բերեին, սիդր, որ շատ արժեքավոր էր այդ ժամանակ։ Կգարտանք Սողոմոն թագավորը լիբանանեն Եղևնիի ձարերը բերավ, որպեսզի դաջարը շինե։ Եվ կամ կգարտանք, թե այս տեղը, ուր բադայցավ այս քայլերքը, չէ քայլերքը չէր, քայլերքը ընդմներ, քայլարշավը սենք, հոն ցիթենյացլերը գար, և շատ ավելի թյուրին բիդելար, թերևս ցիթենի ջուղեր գդրեին և պրնեին, և Հիսուսի այս պարապանությունը պերեին օսաններով։ Բայց կգարտանք, թե արմավենի ջուղեր պրնած էին, և արմավենի ջուղերով դերը պարավորեցին։ Արդյոք, ինչ իմաստ ունի արմավենի ջուղը։ Արմավենի ձարին գնգերացի մեծ նշանակություններ, Սուրբ Գիրքի ժամանակ մեծ բաներ կապված էին այս արմավենի ջուղին հետ։ Արմավենին կգարտանք, որ դաջարին թուրերուն վրա փորագրված էր, և դաջարին թրանտիկներուն շուրջը արմավենի ջուղեր գային նորեն։ Եվ արմավենիին նշանակությունը գաբ ուներ գյանքի հետ։ Արմավենի ջուղը գյանք կներկայացներ, գյանք բերող փամը։ Եվ նույն այս արմավենին հայտնություն Հովաննուի մեջ էլ կգարտանք, երբ Հովաննես առաքյալ կխոսի նոր երկրի մասին, որ Աստված նոր երկինք և նոր երկիր ռաբսեր, հոնդեղը անգամ ևս ագնվանի չուրերունքով, crystal waters գսե անգլերնով, անորքովը գտեսնենք այս արմավենին, որ աջած էր և մեծած էր, հոն բացատրության մեջ այս ձարին անգամ ևս կանտվին։ Այսօր գուզեմ այս արմավենի ձարին հատկություններեն խորհրդանիշներ և կաղապարներ ստանանք, որ մեր հոգևոր գյանքերուն օգտակար բիդլան, նամանավանդ երբ կխոսինք ձագազարդի մասին, թագավոր թագավորած կանչել դերոճը, ինչ սել է թագավոր թագավորած թագավոր կանչել մեգումը, այսինքն թուն իմ իշխանս ես, իմ դերս ես, և եթե Հիսուս մեր դերն է, այսօր արմավենին մեզի շատ բաներ պիտի սե, թե ինչպես կարելի է Հիսուս մեր դերը ըլալ։ Արմավենին ընդհանրապես միջին արևելքի երկիրներու մեջ կփուսնի, գաջի, և ամենադակ տեղերը գաջի, շատ չոր և դժվար տեղեր, որ բուսականություն կգտնա ըլլալ, անտեղը արմավենին կգտնա աջիլ և մեծնալ։
Եվ այս դժվար վիճակներու մեջ, չորության, անաբադային վիճակներու մեջ, ոչ թե արմավենին միայն գդոգա, այլ գպարկավաջի այս վիճակներուն, այս չորության և այդ ավազներուն, փոթորիկներուն մեջ. Եվ այսօր գողքին ձարը լալ է ավելի, արմավենին իր վրա ունի համեղ բդուղներ և իր բարձրությամբ և իր ջուղերով գրնար բադսպարանը լալ և հանգստություն պատճառել ժողովուրդներուն։ Եվ այսօր երեք կարևոր հատկություններ կուզեմ ձեր ուշադրության հանձնել այս արմավենին մասին, որ մեզի մեծ թասեր պիտի սորվեցնե։ Առաջին, արմավենիներուն այս անաբադի մեջ դոգալը կամ փարկավաջիլը մեծ գաղում ունի իրենց արմատները։ Արմավենիները եզական արմատներ ունին, որ շատ մծարեր չունին։ Իրենց արմատները շատ խորունգ կերտան ավազի մեջը և գծձեն ինչ չուր, որ գտնեն այդ խորունգության մեջ։ Եվ այս արմավենի ծարերը ընդհանրապես 80-100 ֆիթ երկարություն ունենան և այդ երկարությունը մեծ վտանգ կստեղծե այդքան բարձր ծարմը փոթորիկի առջև կամ թե խորության այդ չորության մեջ շատ թյուրությամբ կգնա դաբալիլ, բայց կտեսնենք թե կդոգա, կմնա և իրեն չաստեր ոչ մեկ բան։ Իր միջավայրի մեջ, որ անաբադային է, ինքը միշտ գանկուն կմնա։ Ինչպես կարելի է այս մեկը դարձյալ, կարելի է, որովհետև արմատները խորունգը գերտան։ Արմատները կպնդրեն չուր ավազի խորունգության մեջ և գաթիլ մչուր, որ կտնեն, կծծեն և իրենց համար կգործածեն, որ աջին և մեծնան և արդյունապերը լան։ Անշուշտ այս չուր ծծելը և արմատներուն խորունգ երթալը ուրիշ փամնալ գնե։ Իրենց արմատները, որ խորը երթան, իրենց ավելի հաստատուն գնեն և գայուն կբահեն։ Նույնպես այլ մենք հավատացյալներս պետք է միշտ վստահ լինենք, որ կապված ենք գենթանի ջուրին, որ մեր սնունդը գարնենք գենթանի ջուրեն։ Ո՞վ է գենթանի ջուրը։ Հիսուս Քրիստոս ինքն է։ Եվ որպեսի գայուն կյանքեր ունենանք Քրիստոսով, մեր հիմերը գայունը լան, ամեն մեկ հովեն չդարվինք, ամեն մեկ փոթորիկեն չփլինք, պետք ունենք, որ աս մեր արմատները խորացնենք ավազի մեջ փնդրելու և գտնելու այդ կենատ ջուրը, որ մեզի հաստատուն պիտի պահե, կյանք պիտի դա։ Այսօր եթե կուզեք հասկնալ, թե ինչ տեսակ դեղ գաբրինք, ծեզիս եմ ամենք կսալ գաբրինք հոգևորապես անաբադ վայրերու մեջ։ Ամերիկան քրիստոնյա երգիրը, որ վերջերս անալ չեն ընդունիր, հակառակ որ դագավին քրիստոնեությունը զորավոր է հոս պախտատմամբ շատ ուրիշ երգիներու, այս քրիստոնյա երգի մեջ, երբ որ շուրջերնից գնայինք, հոգևոր անաբատներ կան։ Թիվին պացեք, ինչ կտեսնեք թիվին վրա։ Ամեն տեսակ անարագություններ, ամեն տեսակ քեշություններ, մուվի մը գտիդենք, մեջը անպայման աղդոդությունը պետք է տնեն և հոգևոր չորության երգի մեջ կաբրինք կամ աշխարի մը ասենք։ Սրբության բագասությունը գա ամեն դեղ, չենք կնար կտնել դեմը, որ հանգիստ կսկանք, եթե մենք իրապես կաբրինք աստուծո բատվիրաններով և աստուծո ուզածին պես, որովհետև Աստված կսե ես սուրբ եմ, դուք էլ սուրբ եղեք, եթե մենք սրբության կյանք կուզենք կաբրիլ, այս աշխարի մեջ դժվարություն կունենանք, որովհետև ամեն դեղ չոր է մեր շուրջը, անաբադային է և այն սնունդը, որ պետք ունինք, չենք կնար կտնել։ Անոր համար
մենք շատ խորունգը պետք է երթանք, գտնելու ամեն մեկ գաթիլ ճյուր, որ գնանք գտնել Աստուծո խոսքեն, որու միջոցով գնանք զորանալ ամեն օր եւ գայուն եւ հաստատ մնալ, եւ ինչպես նաեւ մենք բդուղներ բերենք։ Եվ ասիգա չանք կբահանչե, բարձաբես ձարմը լալով հողի մեջ թաղված, չի նշանակեր թե դու գնաս ստոգալ մանավանդ անաբադի մեջ, եթե արմավենին պես խորունգ արմատներ չունենք Աստուծո խոսքին վրա, անկարելի է, որ մենք թիմանանք այս աշխարհի չարության, որ ովերի օր ավելի քեշության երթա, եւ գիտենք վերջը ինչ պիտի լա։ Մենք պետք է սիրելիներ արմավենի քրիստոնյաներ լինենք, մեր ազգանը պետք է լա արմավենի քրիստոնյաներ, մեզի սեն արմավենի քրիստոնյաներ, որովհետեւ մենք որոշած ենք խորունգ երթալ Աստուծո խոսքի մեջ, Աստուծո սրբության մեջ, որպեսի գարենանք Աստուծո կանչած սրբերուն պես մենք ալ սուրբը լինենք։ Այո, մեր շուրջը անաբադային է, բայց մեր ոտքերը կգնանք հաստատել Հիսուս Քրիստոսի վրա, եւ ով որ հաստատված է Հիսուսի վրա, երբեք պիտի չսասանի։ Ուրիշ փամնալ գա այս արմատներու մասին, որ արմավեններ ունին, այս իրենց արմատները, որ խորունգը գերթան, իրենց կոգնեն, որ փոթորիկներու ադեն կանքում մնան, կանքում կմնան ինչպես, եթե այնքան բարձր լան փոթորիկը, որքան բարձրն ավելի դժվար է կանքում մնալը, կարևոր մեկ մասը այս է, որ երբ որ զորավոր փոթորիկները լան, աս արմավենի ծայրերը ջգուն են եւ գծրին, եւ հովը իրենց չդաբալեր։ Ինչ է քախնի, ինչ է ասոր տասը հոգեորաբես, շատ բարձ է։ Երբ որ մեր շուրջնալ անաբադի ավազներով փոթորիկները փչեն եւ մեզի փորձեն դաբալել, մենք երբ որ ջգուն ենք, խոնար ենք, գծրինք, մեր ձունգերու վրա գուքանք, մենք պիտի չդաբալինք։ Քախնիկը աղոտկի մեջ է, խոնարությամբ Տերոջ երթալ ամեն բանի համար, եթե արմատը զորավոր է Քրիստոսի վրա, եւ արմավենին պես գրնած ծրիլ, երբեմն չեմ գիտեր դեսած եք պատկերներ գա, արմավենիներ փոթորիկալ են, մինչև քեդին հասած են, բայց երբ որ փոթորիկը վերջանա, ինչ կլա, ետ կգանքնին, հաստատ կպարծրնան վեր։ Մենք ալ սիրերներ հավատացյալներս այնպես պետք է լանք։ Իպր Քրիստոսի հետևողներ պետք ունինք այս խորունգ արմատները, որպեսի մենք կարենանք դոգալ այս աշխարհի մեր վրա բերած փոթորիկներու ժամանակ, վարձրիլ խոնարությամբ աղոթել։ Ուրիշ հատկություն մնալ գա այս արմատներուն հետ կապված, որ արմավենի ծառերը միշտ խումբ-խումբ իրարուքով գլան, առանցին-առանցին չեն, միշտ խումբով գաջին միասին, եւ ադոր քախնիկը այն է, որ իրարու հետ երբ որ գաջին քովքովի, արմատները իրարու կպատվին եւ իրարու հետ խորունգը գերթան, եւ մեկ ծարին արմատը միշտ ծարին գոգնե, որ ճուր ձձեն եւ հաստատունը լան։ Շատ քերեցիկ պատկեր մեասիգա, հոգևորաբես մեզի շատ բան գծծնե։ Ինչպես հավատացյալները սկրնանք այս ծարեն թասարնել, շատ շատ բարձ է։ Մենք պետք է իրարու հետ միշտ պատվինք։ Եթե մեր բոլորին արմատները Աստուծո խոսքին վրա են, հաստատված են, իրարու հետ պետք է պատվինք։ Կառուցանենք հարաբերություններ, որոնք պիտի օգնեն իրարու օգնել փոթորիկներու ժամանակ կամ չոր ժամանակներ, յանքի չոր ժամանակներու մեջ, որ շատ անգամ ներգանցնենք, իրարու օգնենք, որ գայուն մնանք, հաստատ մնանք, իրարու հետ հաղորդակցելով, իրարու օգնելով։ Այդուր համար շատ կարևոր է, որ միշտ իրարու օրհնենք, իրարու հասնենք, իրարու հետ ըլանք։ Անցնող արչի շապատորը, իշեք համարը, որ շրեշտեցի մեր ընտանեկան երեկոն, ինչսի,
Ինչ կսեր խոսքը եբրայցի մեջ իրարուքով հավաքվելը մի թողուկ Ինչու համար քեֆնելու ոչ իրարու հորտորելու համար որովհետև պետք ունենք գաբրինք դժվար աշխարհի մեջ իրարու հորտորել զորացնել ամենադեն իրարու համար աղոթել իրարու մտի գնել իրարու ծարայել իրարու օգնության հասնել եւ երբ այս բաները գնենք մեր արմատները ավելի իրարու գգաբվին ավելի գզորանան եւ դժվար գլահովին մեզի դապալելը կամ չորության երբ իրարու նեցուկ կգայնինք արմատները իրարու գբրնեն եւ մեګه եթե վնասվի միսը օգնության գահսնի եւ զորություն գտա որբեսի չդաբալին եւ որ այսպես գնենք գենտանի ճուրեն իրար ծծելով միասին մենք գտիմանանք ամեն տեսակ չորության եւ ամեն տեսակ փոթորիկի որ մեր վրա կրնակալ ասիգա արաչիններ արմատներ լավ արմատներ արմավենին շատ հրաշալի արմատներ ունի որ մեծ դասեր մեզ սորվեցնե երկրորդ արմավենին շատ օգտակարություններ ունի պատճառները մեկը որ արմավենին կպատկերացնե գյանք այն է որ արմավենին գյանքի մեծ շատ օգտակարություններ ունի ամեն տեսակ բաներու համար գործածվի Եվ հաշված են, սերդած են, որ Սրբիրքի ժամանակի մարդիկը 306 տարբեր գործածություններ ունեին այս արմավենի ծարին հետ։ Իրեն բդուղները, իրեն ջուղերը, իրեն դախտագը, ամենալ արժեքավոր էին եւ ամենը գործածվեին տարբեր-տարբեր գերբերով, որ լավ արդյունքներ, օգտակարություններ կունենային ժողովրդին։ Բդուղեն, գուկար, ճաշ, ուդելիկ եւ ջեմս քաղցրավենի անուշներ սենք, անուշներ եւ համով խմիչքներ։ Արմավը իր մեջ ունի ամեն տեսակ վիտամիններ, անոնք որ natural panerov gspagin tsezisem natsak vorkan hrashali as armav mech uni Vitamin B 1 2 3 5 երկու երեք 5 A եւ C fiber calcium iron երկաթ phosphorus sulfur potassium copper magnesium and manganese I make it to my service special arma betkeude Դեսար անդոն եղբայրը շատ լավացավ արմա արմա սկսել են իվեր Շաքարն ալ մակրեց, չէ՞ գրեթե։ Արմավենին գտեսնենք որքան լավ բաներ ունի իր բդուղով։ Անգեզատ իր ջուղերը գործածվեին բարաններ շինելու, գողովներ հյուսելու, դանիկներ կոծելու եւ այսօր մեզ շատ ուրիշ գործածություններ եւ ուրիշ մասերը գործածվեին թեղերու համար։ Թեղեր գշինեին արմավենիով։ Վերջը դախտագովը քերաններ գշինեին եւ ադոնք ադոնցմով դուներ գսարկեին։ Եվ իրեն հյութեն համեմներ հարաճ կբերեին։ Անգեզած արմավենին գործածվեր իբր նշանասույն անաբադի մեջ։ Signpost Signpost. Մենք երբ որ ջամփակը ջամփորդենք, երեք Վիրջինիա քացի եւ եկա, եթե այդ նշանները չլայն ոչ Վիրջինիա գասնեի, ոչ ալ գնայի վերադառնալ։ Եվ նշանները շատ կարեւոր են, որ մեգումը շիդակ դերը առաջնորդեն։ Եվ այն ժամանակ անաբադային վիճակներու մեջ հարցը այս էր, որ անաբադի ժողովուրդը Եթե որ դեսնեին անաբադի մեջ արմավենի ծարեր հոն գպուտային հոն գերտային որովհետև հոնդեղը գար ուդելիկ աբահովություն հանգստություն եւ ինչպես ասի քիչ առաջ միշտ արմավենի ծարեր միասին գլային անաբադի մեջ բահվելու աբաստանարան դեմը եւ ադիգա գողքներ որ հասնեին հոն եւ անգեզած
գիտեին, որ ուր մոր արմավենի գա, նաև գա հոն չուր։ Գտեսնեք, կարևոր բաներ, որ մարդում պետք է արմավենին գցություններ, որ այդ պետքերը հոն գան, իրենք եթե դեսնեին, հասնեին ոն, իրենց օգտակար բիլի ըլլար։ Եվ իբր հավատացյալներ, այս արմավենիին օգուտները ինչ գցություններ մեզի, ինչ թասեր գսորվեցնեն։ Մեզի շատ մը հարցումներ մեր առջևը գբերեն։ Իբր եկեղեցի, Քրիստոսի եկեղեցին, պետք է մենք մեզի հարցնենք, եթե մենք այդ չուրին դեղը գցցնենք մարդոց, որովհետև չուրեն է, որ գաջինք, կենթանի խոսքեն, կենթանի խոսքեն գարնենք մեր սնունդը, եթե մարդիկ գիտեն, որ արմավենի ենք, միդիքան, որ կենթանի չուր արնենանք է, ուրեմն ինչ օգտագարություն գունենանք մեր շուրջիններուն։ Արդյոք մեր միջավայրին ոյ մեկ ձևով օգուտ մը գնենք, լավ աստեցություն ունինք, որ երբ որ մարդիկ մեզի դեսնեն, վազեն մեզի քան գիտնալով, որ մեզ մե գրնան օգտվիլ, ինչ կհրամցնենք իրենց, երբ որ մեզի քան, ինչպես արդյոք իրենց հանգստություն գուդանք, ինչպես կհանգստացնենք, ինչպես բադսպարան գուդանք իրենց, եւ ինչ աղբյուրներ ունինք, որ իրենց գրնան օգտակարը լալ։ Ասոնք փոլորնալ բավական դժվար հարցումներ են, եւ պետք է լավ մտածենք ասոնց մածին, ժամանակ տանք եւ ուշադրություն ենք, թե արդյոք մենք իբր Քրիստոսի մարմինը, Քրիստոսի եկեղեցին, ինչ օգտակարություն ունինք մեր շուրջներուն։ Ինչ գնենք եւ ինչու գնենք։ Այսօր շատ եկեղեցիներ կան, մարդիկ գուքան, գերթան, գերքեն, գաղոթեն, դունգերթան։ Արդյոք այդ է եկեղեցիի նպատակը, երբ որ Սուրբ Գիրքը կսերդենք, կտեսնենք, որ անգե ավելի է, եկեղեցին պետք է աբաստանարանը լա, բոլոր անոնց, որ աբաստանարան կփնտրեն, պետք է աղբյուրը լա, իրենց պետքերուն օգտակարը լալու, իրենց սնունդ հասցնելու, ինչպես արմավենին արմավը ճաշ ու դելիկ իր սնունդներով մեջը, որ շարեցինք այստեղը, մենք արդյոք այդպես ենք մեր շուրջիներուն։ Այսօր ամեն մեկերնիս Աստված մեզի դված է դաղանդներ եւ բարգևներ, եւ այս դաղանդներ եւ բարգևները, որ Աստված գուդա իր զավակներուն, մեզի համար բահելու չէ, մենք ինջոյնելու համար չէ մեզի, որ ասենք, օ ինչա, որ դաղանդ ունիմ, բայել եմ, ոչ, դաղանդները դրված են, որպեսի բաժնեցինք մեր շուրջիներուն հետ, օգտակարը լանք ուրիշներուն, եւ Աստված գուզե, որ մենք այսօր օգտակարություն ունենանք մեր միջավայրերու մեջ, մեզի ծրած է այստեղը, որպեսի այս շրջանի մեջ օգտակարը լանք, Նյու Ջերսի, Նյու Յորք, եթե դեմը գտնվիս, բադամամ չէ, որ հոն գտնվիս, Աստված քեզի համար ծրակիր ունի, որ հոն դեղը օգտակարը լաս իր քու շուրջիններուդ։ Եվ վերջին արմավենի հատկությունները մեկը, արմավին անուշությունն է։ Արմավենի ձարերը մշտաթալար են, բոլոր դարին կանաչ կմնան։ Եվ այդպես ստեղծված են, որ իրենց վրա միշտ բդու ունենան։ Եվ արմավենի ձարերը 7 դարի են վերջը կսկսին բդու դալ, եւ մինչեւ 90-ն 100 դարի կշարնագեն բդու դալ։ Եվ այդ բդուղները ավելի համեղ կդառնան, եթե ձարը ավելի հասուն է, ավելի դարիքով է, եւ բոլոր ուդողներուն պերանին անուշ համ կծկե։ Իրենց լավակույնը կուտան, երբ որ ավելի հասուն են, դարիքով բարձր են, 90-100, եւ գսվի թե արմավենի ձարեր դարեգան գրնան 250 պաունդ բդուղ արդատրել։ Եվ ասիգա նույնը չև նպատակագետը բոլոր անոնց, որ Քրիստոսի գետևին, Հիսուս ինչը սավ, ծեզի իմ զավակներ սրի, որ բդուղ դակ,
Բդուղը դվողը փամը գոկտվի անգե։ Ոչ։ Ձարը գոկտվի բդուղեն։ Ոչ։ Ձարը գուդա բդուղը, որպեսի ուրիշները օգտվին, ուրիշները համը առնեն, ուրիշները զվարճանան այդ բդուղին անուշ համերովը։ Եվ մենք այսօր նույնպես սիրելներ, մենք սրպակործված ենք, Հիսուսի արյունով կնվեցանք, իրեն զավակները լալու և անգե անդին մեր հոգևոր կյանքի մեջ աջելով, մեծնալով, հասունալով բդուղներ բերել, որ համով են և մեր շուրջինները, որ ուդեն իրեն անգե հաճույք առնեն և օգտվին։ Որովհետև մենք Հիսուս մեզի գսե, ձեզի կյանք միդամ, ալ ավելի կյանք միդամ, կյանքը, որ ալ ավելի գլասել է, թե կյանք գուդա իր շուրջիներուն։ Եթե մենք Աստուծո Սուրբ Հոգին բդուղները մեր վրա ունինք, ադիգա, որ հասունա, աջի և պաժնենք մեր շուրջիներուն, ինչ կխորիք միդինե, կյանք միդիդա, բդուղը կյանք գուդա, բդուղի մեջը այդ նյութերը, որ գան կյանք, առողջություն սնունդ տալու համար են, և այդպես միդիլա։ Ամենքս ալ մեր քեշ ժամանակները կունենանք, այնպես չէ, չեմ գնարի մա, ասել, որ մենք ամենադեն գաջինք կմեծնանք, ամենադեն համով բդուղներ կուտանք, ոչ, ինձի կբադայի, վստայն ձեզ ալ կբադայի, ադեններ անհամ բդուղներ դուրս կուկան, անհամ բդուղներ դուրս կուկան, որովհետև թերևս շատ չուր չենք խմած այն օրը, գենտանի չուրեն չենք ստացած, գամ թե ժամանակը չորության մեջ մնացած ենք, մեր շուրջը շատ չորություն կա, սրբության երևի չենք եղած, և ադեն-ադեն անհամ բդուղներ դուրս կուկան։ Չեմ գիտեր ինչու, գարկմը բդուղներ, որ այստեղը գան, գարձեմ պատճառը գիտեմ, անհամ են։ Մենք Բեյրութ, երբ որ լոլիկ մուտեինք, համը պերանդ կմնար, կամ թե խնձոր, այսսանք խոշոր խնձորներ գային, մեկ կիլոյն ավելի, գուդեիր, շատ մեծ էին, պայց գուզեիր վերջացնել, քանի որ այնքան համով էին, որ համը պերանդ կմնար, պայց այստեղի բդուղները այնպես չեն, ադեն-ադեն գանտրբինք համով բդուղները, պայց ընդհանուր արմապ այնքան ալ համով չեն, պատճար այն է, որ կպործեն այս բդուղները տարբեր գերբերով աջեցնել, և տարբեր նույթեր կործածել, պուն, պնագան սնունդը հողեն և չուրեն, որ գստանան անոնցմով չէ, այլ կավելցնեն իրեն ծարերուն վրա ուրիշ պաներ, որ ավելի արակ մեծնան, ավելի շատ բդուղդան, պայց ինչ օգուտ, եթե համ չունի, անհամ է, օգուտ չունի, և վստայեմ, որ սնունդալ նույնքան չունին, եթե պնագանը լան։ Այսօր մենք ալ շատ անգամ անպնագան աղբյուրները պաներ գկաշենք, և ադոր համար անհամ բդուղներ մեջտեղ գպերենք, բայց Աստուծո կամքը մեզի համար այդ չէ սիրելներ։ Որքան ավելի աջինք մեծնանք, հասունանք մեր հոգևոր կյանքերի մեջ, ավելի և ավելի քիչ անհամ բդուղներ պետք է մեզ մեջ դուրս ելեն։ Երբ որ մեկը մեզի մոտենա, մեզ մեջ փրցնե պամը, մեզ մեջ պամը պիտի բաքսի, բայց այդ բաքսածը անոր օգուտ պիտի լա, անուշ համ պիտի դա թողը լա այդպես, որտեղ մեր գործը այդ է, մենք ադոր համար կանչված ենք, ուրիշներուն Աստուծո անուշ համերը դարածելու, Սուրբ Հոգին բդուղները ուրիշներուն ալ հրամցնելու, որպեսի իրենց կյանքերն ալ հարստանան, հաջոյալի թարնան այդ բդուղներով, որ Սուրբ Հոգին գուտա, որովհետև Սուրբ Հոգին բդուղները Աստուծո հատկություններն են, որ մեր վրա կաջին և կմեծնան։ Մենք որքան Սուրբ Հոգին մեջ, Սուրբ Հոգին մտիկնենք, որքան ավելի հնազանդինք, այլ ավելի անուշ բդուղներ պիտի դանք, և ադիգա մեզի հրաբուրիչ պիտի դարձնե մեր շուրջիներուն։ Մարդիկ պիտի փափակին մեր կողը գալ, մեզի հետ ժամանակ անցնել, որովհետև օգուտ պիտի քաղեն մեզ մեջ, և ոչ թե պամը, որ մեզի շահագործեն, այլ պամը, որ իրենց հավիտենական կյանք գրնադալ, հավիտենական կյանքի գրնա առաջնորդել,
եւ մեր յանքի նպատակը այդ է որ լույսը լանք դուք եք աշխարի լույսը քացեք լույս եղեք Հիսուս որբեսի մարդոց լույսին առաջնորդեք եւ անոնք հալ հավդենական յանք ունենան այսօր մենք պետք է մեր յանքերը քննենք դեսնելու համար թե ինչ բաներ կա որ ներս կբերենք մեր յանքերը ներս որ մեզի վնաս կլան որ համո բդուներ չգրնանք դալ մեր մտքերու մեջ մեր սրդերու մեջ մեր աչքերով ինչ ներս կբերենք մեր յանքերը ներս եթե փամ մգա գտեսնես թե քու յանքիդ սխալ արդյունք կբերե հագարակ արդյունքներ կբերե սրբոքին բդուներուն շատ չեն նմանիր անմիջապես վերցուր ադիգա մեջտեն որովհետև որքան ադիգա ուտես այնքան ավելի պիտի վնասվիս այսօր ամերիկայի մեջ կանսերներու տեսակները հազար ու մեկ են ամեն բանի մեջ վնաս կա եթե գարտաս քիչմը կամ մտի գնես YouTube-ի այդ բաները որ խոսին վնասակար ուտելիքներու մասին գսես որ փամը պետք չէ ուտեմ եղեր եւ չիդագե որտեւ շատ բաներ գնեն մեջը գործածեն որ վնաս կդարձնեն եւ եթե մենք հալ մեր յանքի մեջ աշխարի բաներեն գբերենք եւ գտիզենք մեր յանքին մեջ կանսեր հարաջ կբերե եւ մենք հալ օրը պիտի հիվանդանանք եւ ինչպես հիվանդ ծառերը երբ որ հոգ չի դարվին ինչ կլան վերջավորության գպլին շատ մը ծառեր կան որ դուրս են լավ գերեւին բայց հով մը գպչե գդաբալե եւ գտեսնես որ մեջը բարապ է քացեր է մեջեն սնանգացած է փճացած է եւ մենք ալ շատ անգամ հավատացյալներս դուրս են թերևս լավ դես գունինք բայց ներս են սնանգացած ենք որովհետեւ ճուրը կենթանի ճուրը չենք ծծեր ամեն օր եւ մեր արմատները խորունջ են եւ դուրս են նյութեր գործածենք մեր առողջության հոգեոր առողջության համար Եվ այս նյութերը մեզի հոգևորապես գրնան քեշ աստեցություն ունենալ։ Ինչ որ աննպաստ աստեցություն կունենաք ու վրատ վերցուր դուրս անեք քո մեջդ, որպեսզի համով բդուղներ դաս։ Մենք արմավենի քրիստոնյաներս, Քրիստոսի հետևորդներս լավ դարիք պետք է առնենք։ Age well, we should age well. Լավ պետք է մեծնանք։ Որքան ավելի դարիքնից անցնենք, առնենք, այնքան ավելի պետք է անուշնանք։ Վերջերս ուշադրություն գնեմ։ Այն անձիկը, որ իրենց կյանքի մեջ դգարություններ ունին, որ չեն շտկեր իրենց երդասարտության ժամանակ, երբ որ ձերանան, ինչ կխորիք դուրս կմնա։ Ինչ գերեվի այդ դգարությունները խոշորացույցով մեծված միայն ադի գտեսնես կսես աս անցը այս է եւ մեգենիս անգե բագաս պիտի չլանք եթե մեր յանքին հոգեոր յանքի մեջ սրբոքիին ուղած բաները չշտկենք վերջավորության պիտի լանք անցիկ որ մարդիկ մեզմե պիտի ոչ թե ուզեն մերեդը լալ ալ մեզմե փախին արդյոք կուզեիր այդ տեսակ մեգը լալ Մանավանդ երբ որ գսենք մենք Քրիստոսի զավակներն են Քրիստոսի մարմինին մաս կգազմենք Քրիստոսի մարմինը անուշ բդուղ պետք է բերե համով համդա բոլոր անոնց որ իրենց կմոդենան հայթայթել հրաշալի բդուղներ բոլորին յանքերուն սնունդը լալու համար խույս չդան մեզմե ազողներ չլանք ազող գիտեք բոլորդ խաղողին դհաս ժամանակն է երբ որ կանանչ է պերանը տնես կծնծվիս խաղողնալ անուշ համունի երբ որ խաղող գուտես գուզես այդ անուշ համ առնել բայց շատ անգամ երբ որ ազոխի համը գուկա քեզի կծնծե մարդիկ այսօր եթե մերզի համդսեն ինչ համ պիտի առնեն արմավենին որ շատ ավելի անուշ է դերը դար որ իրապես այդ տեսակ համ դայինք մեր շուրջիներուն Ադոր համար միշտ պետք է սուրբոքին առաջնորդության յետևենը լանք։ Դեսնելու թե սուրբոքին ուր գարաջնորդ է մեզի։ Սուրբոքին նպատակը մեզի ուղել է, շտկել է։ Այո, երբեմն
Գանտիբինք վիճակներ ու որ դժվար են, բայց Սուրբոքին մեզի գոգնե որ անոնց մեջ են անցնինք շիդակ կերպով, շիդակ դեղը հասնելու համար, որովհետև մեր կյանքի նպատակն է բդուղ բերել։ Սուրբոքին ցայնին մտի գնել, այս է քաղնիկը, որ մեզի գդանի Աստուծո խոսքին ջուրերուն և անոնցմով կսնուցանե։ Այսօր դերը այս ծաղկազարդի օրով մեզ մի ամեն մեկուն գսե արմավենիներ եղեք։ Արմավենիներ, եթե արմավենիներ պետի լանք, կնշանակե թե մեր կյանքերը պիտի նվիրենք տիրոջը, իր խոսքի մեջ ավելի խորնգանալով, աղոտկով, ձրիլ մենք մեր ձունգերուն վրա և ամեն օր ստանալ Աստուծո գենթանի խոսքեն սնունդ, որովհետև պետք ունենք մեր արմատները զորացնելու, իրարու հետ միասին ժամանակ անցնելով, իրարու վեր բռնելով, իրարու հետ զորանալու, որ զորավոր արմատներ ունենանք։ Եթե մենք այսօր արմավենի բիդլանք, արմավենի քրիստոնյաներ, բիդի պետք լավոր մենք աղբյուրը լանք մարդոց օգուտին համար։ Մարդիկ հանկիստ սկան մեզի քալու, որ գրնան մեզ մե օգտվիլ իրենց հոգևոր վիճակներու մեջ։ Այսօր քանիներս գրնանք մեգումը հոգևոր խրատ տալ։ Լավ հարցումն է, մենք խրատ պետք ունինք։ Պողոս արաքյալ գսե, մանուկ մնացած եք, պետք է հիմա գատ խմեիք, գատեն ելեիք, միս ուդեիք և գարինայիք սորվեցնել ուրիշներուն, բայց տագավին թուք, գատ կխմեք։ Եվ ասիգա մեզի գսորվեցնե արմավենի բեսլալ կնշանագե սնուցամբիլ Աստուծո խոսքեն և ուրիշներուն օգտակար լալ մեր բդուղներով։ Պետք է հասունանք արդյունապեր երբով մեր անուշությունով և լանք օրեոր մեր Տեր Հիսուս Քրիստոսի նման, անուշ, անուշ է անուն Հիսուսի, որքան քաղցրնչեք ականջիս, զիգուկ բուժե վերքերն իմին, ասես տեսակ Հիսուս ունինք, և մենք ալ Հիսուսի օրինագին երկը գերկենք, բայց այսօր պիտի չերկենք, այս երկը շատ կերծիկ է գսիրեմ, մենք ալ սիրեներ անուշ պետք է լանք Հիսուսի պես, և համարը, որ գարտացինք, պաշտամունքին սկիզբը, Սամոս 92:12 գսե, արդարը արմավենի պես պիտի ծաղկի։ Իմ աղոտ գսե, որ ամենքս այսօր արմավենի քրիստոնյաներ լինենք։ Ամեն, ամեն։